Երգեցողության մեջ Էլենն առաջին քայլերն արել է դեղցանիկ վոկալ էստրադային անսամբլում։ 4 տարեկանից կատարել է էստրադային երգեր, ձայնը հղկել է փոքր հասակից։ 7 տարեկանում միաժամանակ հաճախել է Գոհար երաժշտանոց լավագույն մասնագետների մոտ ստացել որակյալ կրթություն։ Շատ լավ մտնոլորտում է աճել ինքը։ Գոհար երաժշտանոցը իր բոլոր ունեցած հագեցված իրավիճակով կարողացել ենք դասիրակել յուրահատուկ երեխաներին, որոնց մեջ եղել է նաև Էլեն Հակոբյանը։ Էլենի երաժշտական ուղին այլ ընթացք է ունեցել, երբ Գոհար երաժշտանոցը, ինչպես նաև նվագախումբ երգչախումբը դադարեց գործել այս քաղաքում, և նա տեղափոխվել է Շիշյանի անվան երաժշտական դպրոց, որտեղ հաճախել է դաշնամուրի դասերի։ Կարճ ժամանակում այստեղ էլ փոքրիկ Էլենը աչքի է ընկնում իր ընդունակություններով ու հաջողություններ գրանցում։ Դասական դպրոցը կարելի ասել, որ իրեն մեջ ես եմ տրել, բայց հարմոնիկ լսողությունը և այդ շնորը Աստծո կողմից տված իր մեջ միշտ եղել է։ Էլենը մեկ ամիս առաջ է երաժշտական դպրոցն ավարտել ու արդեն երկրորդ մենահամերգով է հանդես գալիս, այս անգամ ոչ միայն որպես դաշնակահար, նաև վոկալ կատարող։ Երաժիշտ կատարողները համոզված են, որ Էլենը բավարար պոտենցիալ ունի թե երգեցողության, թե նվագելու ասպարեզներում իր կարողություններն ավելի կատարելագործելու և առաջ գնալու համար։ 15 տարեկան երաժիշտը դեռ չի կողմնորոշվել, թե ինչ ուղղությամբ է շարունակելու ուսումը, բայց հաստատակամ է, երգն ու երաժշտությունն իր կյանքում առանձնահատուկ տեղում են մնալու։ Դեռ չեմ որոշել ինչ մասնագիտություն եմ ընտրելու, բայց ինչ մասնագիտություն էլ ընտրեմ, համոզված եմ, որ երգը միշտ ինձ հետ է լինելու ու միշտ ուր էլ որ գնամ իմ կողքով քայլելու է։ Արցախ իմ սիրտ, քեզ սիրում եմ, քեզ անով շնչում եմ, ես չեմ կարող բարերով ասել և Էլենը միջազգային մի շարք մրցույթների դափնեկիր է, արժանացել է նաև հատուկ մրցանակների։ Իր մեջ նաև ստեղծագործողի ներուժն է բացահայտել, սկսել է երգեր գրել։ Այնտեղ, ուր աստղերն են խորագրով մենահամերգում, առաջին անգամ հնչեց իր ստեղծագործություններից մեկը։ Մարինե Տիրբինյան, Արարատ Ծատուրյան, Հորիզոն։